Երիտասարդության առնչվող հարցերի վերաբերյալ տեղեկացվածության բարձրացմանն է միտված երիտասարդների միջազգային օրը, որը նշվում է ամեն տարի օգոստոսի 12-ին։ Այն հաստատվել է ՄԱԿ-ի կողմից եւ առաջին անգամ նշվել է 2000 թվականի օգոստոսի 12-ին։ Երիտասարդության միջազգային օրվա նպատակն է հիշեցնել աշխարհի զարգացման եւ կառուցման գործում երիտասարդների դերի, ինչպես նաեւ նրանց առջեւ կանգնած ամենօրյա խնդիրների մասին։ Սևան համայնքը օգոստոսի 12-ին հագեցած էր օրվան նվիրված բազմաբովանդակ ու հետաքրքիր միջոցառումներով։ Օգտվելով առիթից ցանկանում եմ շնորհավորել Սևանցի երիտասարդներին երիտասարդության օրվա կապակցությամբ։ Իհարկե մեր Սևանի երիտասարդները միշտ նոր նախաձեռնություններով են հանդես գալիս, լիաթոք իրենց երիտասարդությունը կարողանում են անցկացնել։ Ինչպես տեսնում եք, այսօր իսկապես երիտասարդները եւ ապագա մեր երիտասարդները սպորտային կարգավիճակում են։ Այս միջոցառումը նաեւ բազմաբովանդակ է, ոչ միայն սպորտային մրցավազք է, այլ նաեւ դերված են ցուցահանդեսներ, նրանց շնորհավորում են իրենց հաղթանակների համար նաեւ պարային համույթները, շնորհավորում են բոլորին այս գեղեցիկ նախաձեռնության համար։ Օրվա խորհուրդը համախմբել էր Սևան համայնքի տարբեր տարիքի ու նախասիրությունների տերանձանց։ Սևանի Սուրեն Զաքարյանի անվան մշակույթի պալատի հարակից տարածքից մեկնարկեց սիրողական հեծանվաց սպորտի մրցաշարը 3 տարիքային խմբերի համար՝ կանայք եւ աղջիկներ, երիտասարդ տղաներ, երեխաներ։ Հեծանվաց սպորտի մրցաշարի կազմակերպիչը Հերմինե Անդրիկյանն էր, ով Սևան քաղաքում իրականացնում է Սևան Վելոթայմ նախագիծը։ Սևան Վելոթայմ նախագծի անդամները մեծ սիրով ու ոգևորությամբ մասնակցեցին սիրողական հեծանվաց սպորտի մրցաշարին։ Հաղթողներն արժանացան շնորհակալագրերի եւ հուշանվերների։ Միջոցառումների ընթացքում իրականացվեց նաև հակածխախոտային արշավ։ Սևանի մշակույթի պալատի հրապարակում մեկնարկեց Սևան ժողովրդական պարային համույթի համերգային ծրագիրը, գեղարվեստական ղեկավար և պարուսուց Հեղնար Խաչատրյան։ Համերգային ծրագիրն ուղեկցվեց գծանկարի եւ հագուստ մոդելավորման ցուցահանդես վարպետաց դասով եւ համայնքային մշակութային կենտրոնի նկարչության եւ կարուձեւի խմբակների սաների ցուցահանդեսով։ Խմբավարներ՝ Գեղեցիկ Առաքելյան, Թամարա Խաչատրյան։ Այսօր մենք կարել ենք բոլորովս նրա մենք շատ ենք տանջվել շորի վրա եւ ըստ եմ բոլորին դուր կգա շորը։ Ես կարմիր գլխարկն եմ, հեշտությամբ եւ լավ։ Ես իմը դատավորի շորն է, ես շատ սիրով եմ կարել։ Ես Գեղեցիկ Փերին եմ եւ այսօրը շատ սիրով եմ կարել եւ հեշտությամբ։ Սևան քաղաքի Սայատովա Պուրակի երկայնքով համայնքային մշակութային կենտրոնի կողմից կազմակերպվեց նաև տարածքը մաքրելու ակցիա տնորեն Իշխան Խաչատրյանի գլխավորությամբ։ Օրը նաև գրքասերներին էր, որոնք ականատեսն ու մասնակիցը դարձան Սևան երիտասարդական ակումբի կողմից կազմակերպված ինքնատիպ նախաձեռնությանը։ Սուրեն Զաքարյանի անվան մշակույթի պալատում գտնվող նկուղ քննարկումների ակումբում կազմակերպվեց գրքարշավ ծրագրի ներկայացումը, ինչպես նաև գրքի քննարկում։ Ցանկանում եմ նշել, որ մենք Սևան երիտասարդական ակումբ ՓԿ-ի հետ միասին կազմակերպել ենք այսօր իվենթ նկուղում, հենց նվիրված երիտասարդության օրվան, եւ դրա նպատակն է նախ ներկայացնել, որ մենք մասնակցում ենք մարտից սկսած Ինովարիում խաղ ծրագրին, որի հիմնական նպատակը համայնքների զարգացմանը նպաստելն է։
Մեր թիմը գունակարակն է, մեր գաղափարն է Սևան քաղաքում սթրիթ արթեր անելը եւ արդեն մի քանի օրից արդեն սկսել ենք սթրիթ արթերի աշխատանքը մեր Սևանի այգում հենց։ Մենք մեր արժեվ նպատակ ենք դրել Ինովարիում ծրագրի շրջանակներում մեծացնել Սևան համայնքի բնակիչների ինտերցասիրությունը գրքարշավների, խաղ վիկտորինաների կազմակերպման միջոցով եւ ուղղակի ուզում եմ ի հավելում եմ Վարդերեսի խոսքերի ասել, որ երիտասարդությունը այն հզոր ուժն է, որը կարող է նպաստել համայնքների զարգացմանը։ Ուրեմն մեր համայնքի բոլոր երիտասարդներին կոչ եմ անում միավորվել եւ նպաստել համայնքի զարգացմանը, որովհետեւ հզոր համայնքից սկսվում է հզոր պետությունը։ Երիտասարդության միջազգային օրվան նվիրված միջոցառումները Սևան համայնքում շարունակվեցին ողջ օրվա ընթացքում։ Սուրեն Բարսեղյան, Վարան Ոսկանյան, Սևանի ՍՏՎ-ի 1 հեռուստաընկերություն, Գեղամաով։